Ամբողջ ֆիլմի հիմնական առանցքը հասկանալի է, որ դուք եք։ Երբ նայում էիք այսօր ձեզ, հա, կադրի արդեն որպես հանդիսատես, գոհ էիք ձեր խաղից եւ ասելիքը այն ինչ որ հնչում էր ֆիլմում, այսօր էլ է շատ արդիական։ Այս ֆիլմը կհասցնի տեղ այդ ամեն ինչը։ Նախ սկսեմ դրանից՝ գոհ եմ իմ կատարած աշխատանքից, թե չէ։ Ես միշտ յուրաքանչյուր գործից հետո ասում եմ, որ ես պետք է սովորեմ, էլի տեղ ունեմ անելու, ավելի լավ անելու, հուսով եմ հաջորդը ավելի լավ կանեմ այդ մասով, իսկ ասելիքը կարծում եմ, չգիտեմ, շատ պարզ ասելիք է, չեմ ուզում այդքան մանրանամ, ասեմ ինչի ինչոց է, բայց ասելիքը պարզ է։ Հայաստան, հայ, հայրենիք, սեր։ Ֆիլմում ամենաշատ կա մի կտոր, որ դուք շատ եք սիրում։ Որ հատվածը։ Չէ, այդպիսի հատված չկա, ես բոլոր հատվածները շատ եմ սիրում, նույնիսկ այն տեսարանները, որտեղ ես չեմ երևում, ու փառք ու պատիվ այն խմբին, ովքեր աշխատել են ծայրից ծայր, բոլորը նվիրված իրենց գործն են արել, որոնց շնորհիվ ֆիլմը դարձել է ֆիլմ, եւ ես շատ շնորհակալ եմ իրենց, որովհետեւ առանց իրենց նվիրված աշխատանքի իմ արածը չէր երևա։ Իսկ ամենաբարդ դրվագը ձեզ համար ո՞րն էր։ Թեկուզ հոգեբանական, էլի։ ամենաէմոցիոնալ։ Ֆիլմի հենց առաջի օրվանից, երբ ես ստացել եմ հրավերը, մինչև այս պահը, եւ չգիտեմ դեռ ինչքան կշարունակի այդ պահը, ինձ համար եղել է շատ դժվար, դաժան, որովհետեւ հարցեր կան, ներքին հարցեր կան, ինչպես մի անգամ արդեն ասել եմ, ինչ որ նմանություններ եմ գտնում, ինչ որ աշխարհայացքներ եմ նմանեցնում ու ես էլ այդ հարցերի պատասխանները անդադ ման եմ գալիս, անդադ ուզում եմ, գուցե չգտնենք այդ հարցերի պատասխանները, բայց կարծում եմ, որ մենք սխալներ ունենք, պետք է այդ սխալները ուղղել։ Բացի աշխարհայացքներից, երբևէ մտածել եք, որ արտաքնապես նաև այդքան շատ նման եք իրեն։ Շատերը մինչև այս ֆիլմը ասում էին արտաքնապես պապիկիս եմ նման, հիմա փոխվեց։ Հիմա փոխվեց, հա, ես միայն ուրախ եմ։ Արձագանքը, գիտեք, այնպիսին էր, որ բոլորը ասում են ինչ նման ա քայլում, ինչ նման ա միմիկաները։ Ձայնը հատկապես շատ նման է։ Եթե կարողացել եմ դա անել, իսկ դա ես դիտմամբ չեմ արել, ես փորձել եմ ուրիշ տեսակ անել, հա, մեկին մեկ չեմ փորձել անել, որովհետև դա կնմանվեր ինչ որ տնազ անելուն կամ մուլտիպլիկացիոն ինչ որ բանի կնմանվեր, փորձել եմ մեկին մեկ չանել, այլ ընդամենը ներվը, տղամարդկությունը, մտածելակերպը, էությունը հասցնել հանդիսատեսին։ Մի հարց էլ, հա, տարբեր տեքստեր են հնչում ֆիլմում, հայրենիքի, Արցախի եւ այլն։ Եղել են տեքստեր, որոնց հետ դուք ինքներդ հաշտ չեք եղել։ Դուք հաշտ եք ձեր հենց այս կերպարի հետ ամբողջությամբ։ Ես երբեք, ինչ հիշում եմ իմ ստեղծագործական կյանքը, ես այտենց հաշտ ու խաղաղ չի անցել իմ կյանքը, միշտ ինչ որ վիճել եմ շատ բաների հետ, միշտ չեմ համակերպվել, միշտ ինչ որ մի բան ուզեցել եմ դեպի լավը փոխել։ Կարծում եմ դա ինչ որ բնավորության գիծ է, որ իմ ընտանիքից եմ ժառանգել ու եւ մինչեւ վերջ այդպես էլ կմնա, ոչ թե երևի, այլ հաստատ։ Իսկ հայրենիքը ձեր համար ինչ է։ Հայրենիքը դա, չգիտեմ, հայրենիքը Աստված է։ Ես այդպես եմ։ Նույնը։ Անկախությունը դա ոնց կարելի անկախության մասին խոսել։ Դա նույնն է, ոնց որ ասես ծնողներիդ ինչքան ես սիրում։ Իսկ Արցախը։ Նմանապես, իհարկե։ Իսկ ինչու վերջին սպարապետը։ Որովհետև դա մի տեսակ հոռետեսական բան է, ինչու վերջին, մենք էլի պիտի սպարապետներ Բայց ես վստահ եմ, որ դուք այդ հարցը արդեն տվել եք եւ ստացել եք պատասխան։ Այդ երևի արդեն սցենարի հեղինակին, նկատի ունեմ, որ 20-րդ դարի վերջին սպարապետը, որովհետև 2 ամիս էր մնացել, որ 21-րդ դար թևակոխենք։ Բայց ֆիլմում ինձ շատ դուր է գալիս այդ արտահայտությունը, որ ասում եմ, մենք միշտ դռները բացել ենք ու ասել ենք, այս մեր տունն է, արի մեզ սպանի, արի մեզ կեր, մեր բարիքը, ու եթե ինչ որ մի խել առել, որոշել է դիմադրել ու ինչ որ բան անել, մեր ձեռով հերն անիծել ենք։ Երևի այդ միակ բանն է, որ ոչ թե կուզեի փոխվեր, այլ կուզեի չլիներ, կուզեի ուրիշ տեսակ մի քիչ մենք մտածենք, որովհետև մենք մեզ շատ ենք թերագնահատում։ Այս վերջերս շատ եմ նկատում, կամ մենք մեզ թերագնահատում ենք շատ, կամ գերագնահատում ենք շատ։ ես կողմնակից եմ, որ ճիշտ մենք գնահատենք, մենք ով ենք, ինչ տեսակ մարդ ենք, ինչ տեսակ գեն ենք, ինչ տեսակ մարդ ենք եղել անցյալում, ինչ ենք ուզում լինել ապագայում, ինչ տեսակ։ Ես կուզեմ այդ հարցերը մշակույթի տեսքով նաև տրվի, եւ հարցերը եւ լուծումները, որովհետեւ տեսողական, հա, այս արվեստը ավելի շուտ է մարդկանց գրավում, քան դպրոցներում կամ, չգիտեմ, ինչ որ հիմա մանավանդ երիտասարդներին ստիպես ինչ որ բան կարդան։ Եւ այսպիսի հրաշալի առիթներ, որ շատ լինեն, որովհետեւ մենք շատ ունենք արժանի մարդիկ, որոնց մասին երևի շատ քչերս ենք լսել, որոնք այս երկրի համար կյանք են տվել։ Կյանք են տվել չվայելելով ոչ խնջույքներ, ոչ երեխաների բերկրություն, ոչ ինչ որ շքեղ կյանք, այլ ուղղակի իրենց կյանքը տվել են։ Ես կարծում եմ, որ իմ ձայնը կլսեն ու եթե իհարկե հիմա ասում են, չէ, պահանջ, եթե լինի, կանենք։ Ես խնդրում եմ, թող լինի պահանջ։ Իսկ այս էպիկական կերպար է սա, եւ ուզում եմ իմանալ, օրինակ, այդ բառերը, այդ խոսքերը, իր կերպարը Վազգենի ձեզ հետագայում ապրելու ուղղորդող կամ, չգիտեմ, միշտ պիտի զգույշ լինեք, ինձ թվում է, որովհետեւ Դուք ուզում եք ասել, որ հա, ես եթե խաղացել եմ այս կերպարը, այլևս կյանքում չեմ կարող ուրիշ բաներ անել կամ ասել, մտածել։ Սկզբունքները մշտապես պիտի ձեզ հետ լինեն իմ կարծիքով։ Գիտեք, այդ սկզբունքները ես մեր տանն եմ լսել, տեսել, այդպես մեծացել եմ, եթե իհարկե հետևել եք իմ կարիերային, հա, այսպես կարելի է ասել։ Այդ նույն բանը ես լսել եմ իմ պապից, այդ նույն բանը իմ հայրը ականատես է եղել ոնց որ Սունդուկյան թատրոնի գեղարվեստական ղեկավարի սենյակում, երբ Վազգենը Խորեն Աբրահամյանին ասել է՝ ես քո Սարոյան եղբայրների Գևորգի կերպարով եմ մեծացել վարպետ։ Այդ ամեն ինչը այնպես որ երևի պատահականություն է կամ պատահականություն չի, չգիտեմ, բայց տեսեք արվեստը ինչ ուժ ունի։ Այսպիսի հանճարեղ մարդիկ մշակույթով են ձեռք բերել մի ուրիշ հանճարի խաղացածից։ Եվ կարծում եմ մեր հաղթանակների գլխավոր պտուղը դա պետք է լինի, թե ինչ մշակույթ, ինչ արվեստ ենք տալիս սերունդներին, ում են նայում, ում են ուզում նմանվեն։ Դուշման Վարդանը, Մոնթեն, Վազգենը ու էլի շատ-շատ նվիրյալ տղերք ինչի վրա են մեծացել, դաստիարակվել։ Սովետական ֆիլմերի, սովետական ֆիլմերի, որոնք քարոզում էին ֆաշիզմի վերջը, սովետական ֆիլմերի, որոնք քարոզում էին հայրենիքի համար արյուն թափել, հայրենիքի համար զոհվել, հայրենիքի համար հաղթել։ Իսկ մենք ոնց որ այդ տեսակի ֆիլմեր չունենք։ Դրա համար նայում ես իրենց 24-25 տարեկան տղերք են, բայց ինչ հասուն ու իմ գիտեն ինչ են ուզում անեն։ Իսկ այս ֆիլմը ինչ է կարծում, ազդեցություն կունենա այն սերնդի վրա, որը գաղտնիք չի, որ հիմա մենք ապատիկ վիճակում ենք, բարոյահոգեբանական անկում է ապրում։ Ես շատ սիրում եմ, շատ հարգում եմ, շատ գնահատում եմ մեր սերունդը, մեզնից փոքրերին, եկող սերունդներին, որովհետև նրանցից շատ շատերին բախտավիճակվում ինձ դպրոցներում գնալ, նրանց հետ անհատապես շփվել, որպես հարց ու պատասխան, այսպես, որպես ուղղակի նկարվել նրանց հետ, դպրոցներ շատ եմ այցելում ու կարող եմ ասել, որ հիանալի սերունդ ունենք։ Ու այդ սերունդին պետք է լավ նյութ, լավ կերակուր, ինչը փորձում ենք, մեկ-մեկ երևի ստացվում է մեզ նրանց տալ այդ կերակուրը, որ նրանք ուղղակի իմանան իրենց պատմությունը։ Մենք նրանց ոչ հրահրում ենք ինչ-որ մի բանի, ոչ ասում ենք, այլ դու էլ պետք է այսպես լինես, ոչ ոք չի կարող այսպես լինել։ Ոչ ես, ոչ դուք, ոչ մնացածը։ Այլ ուղղակի ասում ենք, իմացեք ձեր պատմությունը։ Ու ես էլի առիթներ ա եղել խոսելու, որ ասել եմ շատ կուզենամ, որ մեր միջնադարը, մեր նախնադարը, մեր դրա մասին ֆիլմեր նկարահանվեն, որովհետև մեր ամենահին կերպարները ֆիլմի տեսքով որ ունենք, դա Եղեռնից մազապուրծ եղած արյունլվիկ մարդիկ են, որը ես չեմ ուզում այլևս տեսնել։ Ես ուզում եմ տեսնել 7-րդ դարի հայը ինչ տեսակ է էկրաններից։ Ինչ է երգում, ինչ է ուտում, ոնց է աշխարհին վերաբերում, ոնց է հողը սիրում, 11-րդ դարը, մեր թվարկությունից առաջ 5-րդ դարը, այդպիսի ֆիլմեր եմ ուզում տեսնել։ Այդ որ մենք մի քիչ մեզ ճանաչենք ուղղակի, որ ասեն ինչ է, ինչ կոստյում ա կրել, ինչ ա հագել, ուղղակի իմանանք ինչ տեսակ ա եղել հայը։ Բացի այդ, դա նաև կմարմնավորի մեր ժամանակների այսօրվա հերոսին։ Գուցե Մենք այսօր մեր ժամանակների հերոսի կարիք ունենք։ Ես կարծում եմ այն տղերքը, ովքեր հիմա սահմանին են ու եղել են սահմանին ու ովքեր հենց այնպես վեր են կացել գնացել են, բոլորը այդպիսի տղերք են, բոլորը հերոսներ են։